Ես իրականում հարց հնչեց եւ ես չէի կարող դրան չանդրադառնալ, դրա համար եմ մոտեցել ամբիոնից։ Նախ, պարոն Դանիելյան, ձեր դիտարկումների հետ համաձայն եմ, վստահության բարձրացման եւ այլնի, բայց տիկին Խամոյանը էլի իրավացիորեն, երբ որ ասում է, որ օրինակ շենքում ծեծ-կրտուք կա, բարձր խոսակցություններ եւ հայհոյանքներ են ու շատերը չեն զանգահարում ոստիկանություն, այլ որոշում են, ինչպես նշեցիք, տղավարի հարցը լուծել, եւ դա իսկապես վատ բան է, որովհետեւ մենք մեր հանրային ընկալումների մեջ պետք է ձևավորենք իրավական պետության քաղաքացի լինելու կեցվածքը, բայց այ այդտեղ չեմ կարող էլի, տիկին Խամոյան, ձեզ չհիշեցնել։ Այ երբ որ ձեր կողմից խանդաղատանքով աջակցվող Վարդան Ղուկասյանը Գյումրիում Դոլյա Վարավսկայա երգն էր դնում, այդ ժամանակ մեկիդ մտքով անցավ, որ ասենք զանգեք Վարդանիկին, ասեք՝ լսի, այդ տղավարի գողական խուժան բաների վերջը մի հատ տուր։ Այս Հայաստանի երկրորդ քաղաքն է, թե ինչ է։ Հիմա որ ասում եք, որ այդ տղավարի բան, ճիշտ եք ասում, բայց պիտի նաև այդ մեդալի մյուս կողմն էլ էլի նայեք, որ երբ որ ասենք ձեր աջակիցը բանն է, Դոլյա Վարավսկայան է դնում Հայաստանի երկրորդ քաղաքի հրապարակում, բա դրանից ավելի մեծ, ավելի վառ ապացույց, որ մենք հանրային ընկալումներում խնդիր ունենք եւ պիտի փոխենք այդ մտածողությունը, դրանից ավելի վառ ապացույց ուղղակի գոյություն չունի։ Իհարկե կարելի էր նաև հիշել Պրիվետ Ռոբը,